Հիմա այստեղ ես ճիշտ եմ հիշում, որ այստեղ են ամենակոշտ ջիպերն են։ Այո, այո։ Իսկ այստեղ ընդհանրապես երբեք ասֆալտ չի։ Համար ոտքով էին բարձրացել ոչ։ Շատ լավ։ Այն խաչմերուկն է դեպի տակ ջուրը։ Դեպի տակ ջուրը։ Ես շատ մաս ցածրած եմ։ Այդ տեսքնա ինչ որ ուղղել է ճանապարհը, այս հարթակները, ինչ որ մենք հիմա վերևում կանգնած ենք։ Որն է հարթակը։ Այստեղ, այսինքն այսպես կանաչ խոտային վիճակը, խոտային վիճակը, այս սկզբից որ եկա բարձրացած նույն ճանապարհն էր, այն ամենաներքևից։ Այդ ամբողջ ճանապարհն է, այսպես եղել։ Հիմա փոխել ենք սարքին, այսպես ասֆալտը ճանապարհը սելու վերևի հարթակը։ Այստեղ եղնիկի տեղն է թողել ենք այդ բանը, եղնիկը։ Հա, այսպես է։ Հին եղնիկը հանել։ Հին եղնիկը սա էր, բան վարշապետ, շատ ահոր վիճակում էր ու չկար ծրագրի մեջ, ես ես որոշեցի քաղաքին նվեր 5 մետր էր առաջվա չափը, հիմա 8 մետր է լինելու։ Միջև հոկտեմբերի 15-ը կդնենք։ Ինչ նյութի ցալն է։ Էներգի ցալն է։ Իսկ առաջ այլումին էր, ներս ասացին, որ ավելի քիչ ունեն։ Շատ երեք բան ստաց։ Լուսավորության ժայռերը իրականացված կառավարման մասնակցությունը 60%։ Ինչ տեսանք ամուսջուրն է։ Դիտակ է որ նա։ Այսինքն մի քիչ բարձրանա, բան վարչապետում։ Հա, դրանից դնել։ Հա, շատ լավ։ Այսպես ժայռերն էլ արուսավորված գետի նոստի տակ, որտեղ էս գիշերով շատ դերաց։ Շատ լավ տեսա։ Ու այդ լուսավորությունը միջև ներքև իջնելու է։ Ժայռով։ Այո։ Այստեղ պոտենցիալը շատ մեծ է։ Հիմա ձմեռային ծավալն են պատրաստում։ Հա, ճիշտ է, ինքը երբ արելու՞ն է։ Փետրվարի 1-ից։ Իսկ որտեղ է դա։ Բուն վայրը որտեղ։ Բան ասած, ճոպանուղում էլ է լինելու, այդ աeroportի դաշտում։ Ճոպանուղին աշխատում է։ Հեսա կաշխատի արդեն, խնդիր կա բանի հետ։ Ու այս ապելասրահի մոտ ալնելու բացումը, Բաքումն էլ այդ նոր առողջարանի Բաքում եւ Զարգա։ Մենք այս ճանապարհը որ կառուցել են, շատ մարդ ուզում են ներդրումներ անել։ Բայց անտարում են ուզում։ Անտարային հողա։ Անտարային հողա, իրենք։ Ասում են պետք է ներդրումը քիչ տան, բայց ասենք անտարը պետք է դնի, ասենք։ Ակադեմ կանաչ տարածքների, անտարների ծառերի մեծացման խնդիր է։ Այստեղի պետք է սերճանը չի շտապում։ Հայտից իրոն պետք է ռեստորան չլինի, ինչի՞ պետք է հյուրանոց չէ։ Պետք է այդ հնարավորությունը տալ։ Հիմա տուրիստ է եկելա, չէ՞։ Տուրիստ է եկելա, տուրիստը ծախսում է։ Ուզում ակուրտ է։ Որ 500 դրամ է ծախսես ու քանի վրա, դրանից իր կյանքում իր բան չի։ Ինչի՞ ասի, այս ինչ թանկ տեղ է։ Բայց փոխարենը լրացուցիչ համայնքը մի աշխատավարձ։ Կոպեկով կդնենք, որ մի հոգի չնստի սենց, էլի՞ ասես։ Հա, շատ ավելի լավ բան դրվի։ Կդնեմ։ Բարև բարգապետ։ Ամենօրյա։